Բուլղարիայում ավարտված ծանրամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում գերծանրքաշային Ռուբեն Ալեքսանյանը երկամարտի 392 կիլոգրամ վերջնարդյունքով ոսկե մեդալակիր է դարձել։ Հայ ջուցազնը պոկուն վարժությունում 180, իսկ հրուն վարժությունում 212 կիլոգրամ է գրանցել։ Հիշեցնենք, որ 20-ամյա Ռուբեն Ալեքսանյանն այս տարվա մեծահասակների Եվրոպայի առաջնությունում երկրորդ տեղն էր գրավել։ Մինչև 20 տարեկան ծանրորդների աշխարհի նորընտրա չեմպիոնն արդեն Երևանում է։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը դեռ մի քանի տարի առաջ էր ասում. «Կգա ժամանակը, երբ Ռուբեն Ալեքսանյանն աշխարհի ամենաուժեղ մարդը կճանաչվի»։ ՀԱՕԿ-ի նախագահի ցանկությունն ու կանխատեսումը հետզհետե է կատարվում է։ Ես այսօր ասել եմ մարզիչին, որ մարզիչի հայրն է, որ ամենակարևորը հիմա միայն պետք է նրան կարողանան շատ ուշադրություն դարձնել, որ հանկարծ ինքը ոչ մի վնասվածք չստանա։ Թե չէ այդ դա բնածին տրված է, սեպտեմբերին պետք է լինի մեծ ասակների աշխարհի առաջնությունը, ինքը պատրաստական է արդեն մասնակցելու, միայն դա արդեն կախված է մարզիչներից, որ պետք է կարողանան շատ նուրբ վերաբերվեն այդ երիտասարդի հետ, որ միայն ինքը տրավմա չստանա։ Եթե չստանա, ուրեմն անպայման մինչև իր 25 տարեկան հասակում, այո, ինքը կճանաչվի աշխարհի ամենաուժեղ մարդը, որը դա պետք է ասեն մեր հայրն է, որը մենք պետք է հպարտանանք։ Ծանրամարտի աշխարհի երիտասարդական առաջնության ոսկե մեդալակիր Ռուբեն Ալեքսանյանն իր թիմակիցների հետ նախապատրաստվելու է սեպտեմբերին Անտալիայում կայանալիք արդեն մեծահասակների աշխարհի առաջնությանը։